Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, բարի աշխատանքային շաբաթ բոլորիս։ Քանի որ մեր գործընկերները շատ հաճախ բողոքում են, որ մեր ներածական խոսքերը երկար են լինում և հնարավորություն չեն տալիս հարցեր տալու, այսօր ֆուլ 20 րոպեն ես հարցերի եմ պատասխանում։ Կան հարցեր։ Օպերատիվի խնդրեմ։ Ուզում եմ, որ գնահատեք իշխանության կողմից կատարվող աշխատանքը Սփյուռքում գտնվող մեր հայրենակիցների անվտանգության նկատմամբ, ու հետաքրքիր է Ուկրաինայի վերաբերյալ, հա, իշխանության ներկայացուցիչներն ասում են, որ կապի մեջ են դեսպանատան հետ, բայց հստակ թվեր չներկայացրեցին, թե քանի հոգի ունենք այնտեղ եւ այլն։ Ուզում եմ ուղղակի ձեր գնահատական այս մասով։ Մի փոքր ծավալուն կպատասխանեմ։ Նախ առհասարակ որոշումը Սփյուռքի հետ աշխատանքները տանելու, նվազեցնել ու ոչ մի պետական կառավարումից փոքրի շատ է տեղեկացված մարդ չի հանդգնի ասել, որ Սփյուռքի նախարարությունը վերափոխել հատուկ հանձնարարական ինստիտուտով բարձրացում է վերաբերմունքի, դա հստակ նվազում է վերաբերմունքի, ու ցանկացած մարդը, որ քիչ թե շատ հասկանում է պետական կառավարումից, դա կարողանա պաստել, բայց դա այս իշխանությունների մասին չի։ Սփյուռքի հանձնակատարը, որը ի միջի այլոց նշեմ, պատգամավոր Աննա Գրիգորյանի և մենք սիրով միացել ենք այդ առաջարկությանը պահանջով, պիտի հրավիրվի արտաքին կապերի հանձնաժողով ներկայացնելու իր գործունեության շոշափելի և չափելի արդյունքները, բայց ես կարող եմ ֆիքսել երկու փաստ, ըստ համար մեկ, ես որևէ կերպ չեմ տեսել Սփյուռքի հանձնակատարի ներգրավումը Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակով պայմանավորված մեր հայրենակիցների անվտանգությունը և անհրաժեշտության դեպքում տեղափոխումը ապահովելու համար, ես չգիտեմ դա արվում է թե չէ, ԱԳՆ-ն իր վրա վերցրեց այդ գործառույթի պատասխանատվությունը ըստ վերջի հարցու պատասխանի, որակական որևէ գնահատական չեմ տա, բայց ամենայն դեպքում Սփյուռքի հանձնակատարի ներգրավումը այդ գործընթացում ես չեմ տեսնում։ Բայց մի գուցե դա նաև լավ է, հաշվի առնելով ըստ մամուլում տեղեկությունների վերջին սկանդալը, որը պարոն Սինանյանը ունեցավ, հայտնվեց դրա կենտրոնում Ֆրանսիայում իր կասկածելի հանդիպումների արդյունքում, վիրավորելով կարևորագույն կառույցներից մեկը Ֆրանսիայում, հայկական Սփյուռքի կարևորագույն կառույցներից մեկը, չմասնակցելով ընտրիքին եւ այլն եւ այլն, վստահ եմ բոլորը տեղյակ եք։ Ուստի դիլետանտիզմը, ապիկարությունը քրոնիկ դրսևորում ունի ես թիմի խոնդայի շրջանակներում, իսկ ձեր հարցին ես կարողանամ ավելի առարկայական պատասխանել, եթե Տիկին Գրիգորյանի նախաձեռնությունը հաջողությամբ ավարտվի և պարոն Սինանյանը ներկայանա արտաքին կապերի հանձնաժողով ներկայացնելու հաշվետվությունն իր կատարած, իսկ ես կասկածներ ունեմ ավելի շատ չէ կատարած աշխատանքի մասին, բայց գնահատականներս ես հնչեցրեցի թե Ուկրաինայի մասով և թե առավելևս իր սկանդալի մասով։ Շնորհակալ եմ։ Հայերկու հեռուստաընկերություն, խնդրեմ։ Արուն Մամիջանյան քիչ առաջ իշխանությունը հայտարարեց, որ իրենք հող չեն հանձնել, նախկին իշխանություններն են բանակցությունները վերել, հասցրել են փուլի, որ իրենք ստիպված են եղել, ինչ կասեք այս մասին։ Իշխանությունը կարծես թվում է, որ ինչ-որ պահ է գալու, որ ես իմ ընկերներս հոգնենք ճշմարտությունը հնչեցնել, իշտահներիդ քացախ, ես դա երբեք չեմ հոգնի կրկնել, համեմատել, ես փաստացի ստիպված եմ ցիտել իմ վերջին ելույթը, բայց դա իմ համար դժվար չի, համեմատել բանակցությունների ընթացքը և կապիտուլացիայի արդյունքում հողերի հանձնումը, այդ ոնց որ կողոպուտը համեմատես պայմանավորվածության հետ, առաջին, երկրորդ, Հայաստանի Հանրապետության հիմնական բանակցողները մինչև Նիկոլ Փաշինյանը երբևէ չեն բանակցել որևէ բան տալու մասին։ Բանակցությունների առանցքը եղել է, թե ինչ է ստանալու Հայաստանի Հանրապետությունը և Արցախի Հանրապետությունը։ Երրորդ, Շուշին, Հադրութը, Մարտունու, Մարտակերտի, Ասկերան և մի շարք այլ բնակավայրերը այդ հատվածում երբևէ չեն
քննարկվել բանակցային գործընթացում։ Դա կամ անգրագիտություն է, կամ անարգանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, ընդ որում ինչ որ ես հիմա ասում եմ, հաստատվում է ոչ միայն մեր խոսքերով, այլ նաև Ռուս համանախագահի, Ռուսաստանի ԱԳՆ-ի ներկայացուցչի, Ռուսաստանի Դաշնության նախագահի Ալիևի նորից ստիպված են մեջ բերել Ալիևի խոսքը, որ ըստ պայմանավորվածությունների Լաչինը ու Քելբաջերը հավերժ մնալու էին հայկական, բառացի են մեջ բերում։ Այնպես որ սեփական քրոնիկ կապիտուլանտ լինելը, ապիկարությունը և պետական բոլոր ինստիտուտներ առաջին հերթին բանակն ու դիվանագիտական կորպուսը քայքայելու և շատ փորձում եմ շատ վիրավորական բառեր չընտրեմ, թե պետ որևէ խնդիր չկա, ես անձեր մխելի եմ պամական, փորձել քողարկել Փաշինյանի գրպանը գցեցին արդեն հնացած թեզով, դա իրենց համար աշխատելու չէ։ Նորից եւս մեկ անգամ հայտարարում եմ, նշյալ բոլոր տարածքները երբևէ չեն եղել բանակցային սեղանին, այն իրավիճակը, որը ստեղծված է այս պահին բոլոր 3 հիմնական բանակցողների, բոլոր 3, իսկ դուք գիտեք, որ ես առաջին նախագահի բանակցային փաթեթի մեծ երկրպագում չեմ, բայց համենայն դեպս բոլոր 3 հիմնական բանակցողների փաթեթները երանելի են ներառյալ առաջին նախագահի բանակցային փաթեթը, ինչքանով որ դրանից տեղեկացված է հանրությունը, երանելի են համեմատած այն իրավիճակի հետ, որը մենք ունենք այսօր։ Իսկ եթե իշխանությունները նեղվում են ճշմարտությունից, մի ժողովրդական խոսք կա, ջանները թող յուղեն, որովհետև շատ ու շատ անգամներ են դեր լսելու ու կապ չունի, միկրոֆոն են անջատելու, թե ինչ-որ սպեց օպերացիաներ են կազմակերպելու իրենց ֆրակցիայով դրանց դեմ մնառնելու համար։